վարչապետ, ներքին գործերի նախարարության ոստիկանության գվարդիայի հրամանատար գեներալ-մայոր Պապյան։ Ողջունում եմ ձեզ։ Սա 22 պիտի լինի։ Էս էլ ա 22։ Նա 20-ա, սա 22, պարոն վարչապետ։ Ինչքան է։ 24 Հիմնական ուղեկցող սպայական գումարտակին կհատկացնենք և պետական պահպանությանը, պարոն վարչապետ։ Մի հատվածը հատկացրել ենք համայնքային ոստիկանությանը, քրեական ոստիկանությանը, այս տարի աննախադեպ թվով կարգի թարմացում ենք ունեցել, թե գվարդիայի համար, թե համայնքայինի ու քրեականի։ Կարծում եմ, հաջորդ տարի էլ եթե մի փոքր հատված թարմացնենք, բավական լավ վիճակ։